Amcan, ver şu topkun bir anam zeyt. Տղեր եկեք, միացեք։ Աղջիկս է զանգում։ Ահա, միացանք։ Մամջան, մապջան, ո՞ս ենք արդեն։ Միացանք։ Ժողովուրդ ջան, դուք էլ միացեք։ You come! Միացում! You come! Միացում! Միացեք շարժական հեռախոսակապի ունիվերսալ ծառայությանը և ստացեք մինչև 2 անգամ շատ ինտերնետ։ Իսկ ներառված րոպեները սպառելուց հետո անսահմանափակ զանգեր You come շարժական ցանցի ներսում։ You come, միավորող կապ բոլորի համար։ Կենտրոնի եթերում հունվարի 18-ի անցուդարձն է, ողջույն, ես Արեգ Գրիգն եմ ու ձեզ կներկայացնեմ օրվա ամենահետաքրքիր, ամենադիտված ու քննարկված թեմաները։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչեյանը կմնա կալանքի տակ։ Կարդում ենք Newsam-ում, այսօր հունվարի 18-ին Երևան քաղաքի ընդհանուր ևածության դատարանի դատավոր Արթուր Մկրտչյանը որոշում է կայացրել բավարարել Հայաստանի Հանրապետության քննչական ծառայության միջնորդությունը եւ եւս 2 ամիս ժամկետով երկարաձգել երկրորդ նախագահի կալանքի ժամկետը։ Դատարանը միաժամանակ որոշում է կայացրել մերժել պաշտպանական կողմի միջնորդությունը։ Հաշվի առնելով ճնշումները դատարանների նկատմամբ, շատ լավատեսական լինել չեն կարող, չնայած հույս կար միշտ, որ բերված արգումենտները պետք է դատարանի կողմից քննության առարկա դառնան։ Նորից կկալանավորեն Մամվել Գրիգորյանին, թե ոչ, Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարանը ազգային ժողովի նախկին պատգամավոր ԵԿՄ նախկին նախագահ Մամվել Գրիգորյանին կալանքից ազատելու դեմ գլխավոր դատախազության բողոքի քննության որոշումը կհրապարակի հունվարի 22-ին։ Որոշումը կհրապարակվի հունվարի 22-ին ժամը 13:30-ին։ Լրագրողներին ասել է գլխավոր դատախազության հատկապես կարևոր գործերով քննության նկատմամբ հսկողության վարչության ղեկավար Վահագն Մուրադյանը։ Նա ասել է, որ միջնորդել են դատարանին Մամվել Գրիգորյանի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառել կալանավորումը։ Հիշեցնենք, դեկտեմբերի 21-ին Մամվել Գրիգորյանը 25 միլիոն գրավի դիմաց ազատ արձակվեց Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկից։ Ըստ գլխավոր դատախազության, սակայն Գրիգորյանը պետք է մնա կալանքի տակ։ Ըստ այդմ դատախազությունը Մամվել Գրիգորյանի խափանման միջոցի փոփոխության դեմ վերաքննիչ ատյան բողոք էր ներկայացրել։ Հիշեցնենք, Մամվել Գրիգորյանը մեղադրվում է ապօրինի կերպով ռազմամթերք ձեռք բերելու եւ պահելու, ինչպես նաեւ առանձնապես խոշոր չափերով գույք հափշտակելու մեջ։ Ինչ են գրել թերթերը, ինչպիսի պատկեր ունի հունվարի 18-ի մամուլը, առաջարկում եմ դիտել հենց հիմա։ Սերժ Սարգսյանին դատի են տվել, ինչ է արել հրաժարական տալուց առաջ։ Ժողովուրդ օրաթերթը գրել է. Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի դեմ դատական հայց է ներկայացվել։ Ժողովուրդ օրաթերթին հայտնի դարձավ, որ 2019 թվականի հունվարի 15-ին Մարգարիտա Գասպարյանը դիմել է վարչական դատարան, պահանջելով, որ դատարանը նախագահ Սերժ Սարգսյանի 2018 թվականի մարտի 15-ի քաղաքացիությունից դուրս գալու վերաբերյալ դիմումները մերժելու մասին որոշումը անվավեր ճանաչի։ Ասել է, թե Սերժ Սարգսյանը հրաժարական տալուց առաջ կոնկրետ անձանց մերժել է քաղաքացիությունից դուրս գալու հարցով եւ հիմա այդ անձինք դատի են տվել նրան, պահանջելով, որ նրա կայացրած որոշումները դատարանը անվավեր ճանաչի։ Իշխանական պատգամավորներին վերևից հրահանգել են քիչ խոսել, իրավունք թերթը գրել է։ Այնինչ իդեմ պայքարում էին վաղեմի ինդիմադիր մերորյա իշխանավորները, այսօր կարծես մոռացել են եւ ընդունել չինովնիկի կեցվածք։ Իրավունք թերթի տեղեկություններով իշխանական պատգամավորներին վերինողակներից հրահանգել են քիչ խոսել լրատվամիջոցների հետ կամ առնվազն տարբերակել յուրայիններին եւ ոչ յուրայիններին, իսկ անհրաժեշտության դեպքում խոսելուց առաջ նախ թույլ տվություն հարցնել խմբակցության ղեկավարությունից։ Ինչու են կառավարության շենքում հսկողությունն ավելի խստացրել։ Ժողովուրդ թերթը գրել է. Կառավարությունում բավականին խստացվել է անվտանգությունը։ Պատճառը 2018 թվականի հոկտեմբերի 27-ի միջադեպն էր։ Ինչպես հայտնի է, մի ազատամարտիկ, ինչպես հետագայում պարզվեց, իր վրա ուշադրություն սևեռելու եւ աշխատանք խնդրելու նպատակով նռնակով զինված փորձել էր մտնել կառավարության շենք։ Սակայն ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներին հաջողվել էր կանխել նրա գործողությունները։ Այս դեպքից հետո կառավարության շենքում անվտանգությունն ավելի են խստացրել։ Մասնավորապես 3 կառավարության նիստի ժամանակ ժողովուրդ թերթի թղթակիցը նկատել է, որ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները ամեն ելումուտից հետո ներսից փակում են կառավարության շենքի դուռը։ Մինչդեռ նախկինում այդպես չի եղել։ Նրանք միայն զինված հսկել են մուտքը։ Անհրաժեշտության դեպքում, երբ քաղաքացին մոտենում է դռանը, անվտանգության աշխատակիցները հետաքրքրվում են, թե ինչ նպատակով եւ ում մոտ է նա եկել։ Ապա նոր որոշում բաց են, թե ոչ։ Նպատակն այն է, որ այլ մարդիկ չկարողանան այդպես հեշտ մուտքը գործել շենք։
Супернахарарутян Норамута Дрсум, Араик Харутюняна Таснамекоров, Мекнеле Супергорцухман, Рапарактерте Греле, Инспецира Рачин Паштонамута, Аймпесель Спасвох Супернахарарутян Норамута Картутян Евкитутян Нахарари Паштона Катар Араик Харутюнян Нанскацнуме Дрсум, Айсорерин Ербцева Ворвуме Хайоц Норкараварутюна, Грвуме Норцрагире, Араик Харутюнян Мекнеле Америка Имеациал Нахангнер, Калифорния и Глендель Кавакум Маснакселу, Америка Хайчартара Петнерию Гитнакан Нери Хамагумарин, Супернахарари Супергорцухман. Горцухуме катеви тасна мекор, а мене идз на горцухман каме книнаев мец Британия. Ишет снег мае син норанешанак на харарара и карутиниан воре метројовер горцигну, хай тарарелер горцухум нере петке крчател. Горцухум екскурсија чем. Երազանքի հետքերով Գագիկ Ջահանգիրյանը հավակնում է գլխավոր դատախազի պաշտոնին։ Ժամանակ թերթը գրել է, նախկին զինվորական դատախազ և ազգային ժողովի նախկին պատգամավոր Գագիկ Ջահանգիրյանը այսօրերին ակտիվորեն մասնակցում է դատաիրավական համակարգում իրականացվող գործընթացներին, ազդում որոշումների կայացման վրա։ Ջահանգիրյանը հավակնում է Հանրապետության գլխավոր դատախազի պաշտոնին, որը նրա վաղեմի երազանքն է։ Իմ քայլը խմբակցությունն սկսում է խանգարել Փաշինյանին, փաստ թերթը գրել է, բազմաթիվ լեզվական վրիպակներ, ոչ կոմպետենտություն, չհամակարգված թիմային աշխատանք։ Բնականաբար իմ քայլը խմբակցության խնդիրն առավել բարդ է, եթե հաշվի առնենք նրանց թե քանակը, թե այն խառնիճաղանջ կազմը, որ նրանք ներկայացնում են։ Բայց եթե իշխող ուժի ամենահրապարակային հատվածը, ԱԺ խմբակցությունը հրապարակային քաղաքականության մեջ իր առաջին քայլերը սկսում է նման վրիպակներով, մտավախություն կա, որ մենք ոչ միայն շատ շուտով կսպառենք հեղափոխության հանդեպ հանրային դրական սպասելիքների պաշարը, այլև ոչ հեռավոր ապագայում կկանգնենք իշխանության դելեգիտիմացման հերթական մարտահրավերի առաջ։ Իրավիճակը դերևս փրկում է Նիկոլ Փաշինյանի բարձր հեղինակությունը, ակնհայտ է սակայն, թե ինչքան կբավարարի այդ հեղինակությունը կամ կբավարարի արդյոք բոլորին, մանավանդ եթե հաշվի առնենք, որ հեղափոխության փոփոխությունների ողջ պատասխանատվությունը իշխանությունն ու Փաշինյանը դնում են գործադիրի ուսերին, այսինքն ջանքերի, ռեսուրսների, այդ թվում վարկանիշի ողջ ծավալն ուղղվելու է կառավարությանը, իսկ ազգային ժողովում մնալու է այն, ինչ տեսնում ենք վերջին օրերին։ Շառնակում ենք թողարկումը։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասիան դատարանը դատավոր Վարդան Լևոնի Գրիգորյանի նախագահությամբ որոշում է կայացրել բավարարել ՀԿՑ-ի միջնորդությունը և կալանավորել բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանին։ Այս մասին լրագրողների զրույցում ասել է փաստաբանը։ Դատարանը բավարարեց քնչական մարմնի միջնորդություն, իսկ հիմքերի վերաբերյալ տեղեկություն չունեմ, որտեղ նոր եմ ստացել որոշումը։ Այսպիսով Արամ Հարությունյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայության քննիչի կողմից միջնորդություն է ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան նրա նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու համար։ Լևոն Երանուսյանի հանձնարարությամբ ոստիկանների սոս փաթեթի գումանները յուրացվել են, նոր քրեական գործ է հարուցվել։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեից News AM-ին հայտնել են, որ սոցիալական փաթեթի շրջանակներում տրամադրված 72,000 ՀՀ դրամը զինծառայողն իրավունք է ունեցել տնօրինել հանգստի, հիփոթեքային վարկի, մարման կամ ուսման վարձի վճարման նպատակով։ Քրեական գործի նախաքննության ընթացքում ձեռք բերված փաստական տվյալներով պարզվել է, որ 2012-2018 թվականների ընթացքում Լևոն Երանոսյանը, զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի հրամանատարի, ոստիկանության պետի տեղակալի պաշտոնը, 2013-18 թվականների ընթացքում անցնելով պաշտոնական լիազորությունները, հանձնարարել է ոստիկանության զորամասերի հրամանատարությանը, որպեսզի զորամասի ծառայողներն իրենց սոցիալական փաթեթների շրջանակում հանգստի կազմակերպման վերաբերյալ պայմանագրեր կնքեն իր մատնանշած տուրիստական կազմակերպության հետ։ Այդպիսի պայմաններով որոշ զինծառայողների ընդհանրապես չեն տրամադրվել հանգստի ծառայություններ, իսկ մյուսներին էլ 72,000 դրամ գումարի փոխարեն փաստացի տրամադրել են 52,000 դրամին համարժեք։ 2019 թվականի հունվարի 18-ին որոշում է կայացվել Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի նախկին տեղակալ Լևոն Երանուսյանի կողմից պաշտոնյական լիազորություններ ասնելու փաստի կապակցությամբ քրեական գործից Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 309-րդ հոդվածի առաջին մասով գործ անջատելու, առանձին վարույթում առանձնացնելու և վարույթ ընդունելու մասին։ Նկատի ունենալով, որ Լևոն Երանոսյանը 2012-18 թվականներին զբաղեցրել է ոստիկանության զորքերի հրամանատարի, ոստիկանության պետի տեղակալի պաշտոնը, իսկ քրեական դատավարության օրենսգրքի 190-րդ հոդվածի 6-րդ մասի համաձայն, օրենսդիր, գործադիր և դատական իշխանության մարմինների ղեկավար աշխատողների, պետական ծառայություն իրականացնող անձանց, իրենց պաշտոնական դիրքի կապակցությամբ, հանցակցությամբ կամ նրանց կատարած հանցագործությունների վերաբերյալ գործերի նախաքննությունը կատարվում է հատուկ քնչական ծառայության քննիչների կողմից։ Ուստի 2019 թվականի հունվարի 18-ին որոշում է կայացվել քրեական գործը ըստ քնչական ենթակայության հատուկ քնչական ծառայություն ուղարկելու մասին։
Ես լրջագույն քաղաքական սխալ կհամարեմ ԱԱԾ-ին և ոստիկանությանը նախարարության կարգավիճակ տալը և կրկին քաղաքականացնելը։ Այս մասին այսօր հունվարի 18-ին ազգային ժողովում լրագրողների զրույցում նշել է ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյան, անդրադառնալով ԱԱԾ-ն, ոստիկանությանը և ՊԵԿ-ը նախարարություն դարձնելու և դրանով խորհրդարանական վերահսկողության տակ դնելու լուսավոր Հայաստանի առաջարկությունը։ Մեր ունեցած քաղաքական ինստիտուցիոնալ ձեռքբերումներից մեկը նաև հենց այս կառույցները ապակաղաքականացնելն էր և նախարարության կարգավիճակից զրկելը։ Վստահ եմ, որ պիտի իմ մոտեցումն է սա, որ պիտի այս կարգավիճակը իրենք շարունակեն պահպանել, և վերջապես երրորդ կոմպոնենտը դա վերահսկողությունն է այս կառույցների նկատմամբ։ Այստեղ ես ամբողջապես համաձայն եմ, սա այս կառույցները դարձվել են այս վերջին ոչ միայն ապակաղաքական, այլև նաև դուրս են եկել բոլորովին տեսադաշտից և վերահսկողության ցանրության։ Նիկոլ Փաշինյանի իշխանության առաջին պարտությունը Միեդում։ Առաջին ԵԵՄ-ը գրել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարան հունվարի 17-ին 39-րդ կանոնի համաձայն որոշել է միջանկյալ միջոց կիրառել Սամվել Մայրապետյանի գործով և ցույց է տվել Հայաստանի կառավարության շտաբ կերպով ապահովել Սամվել Մայրապետյանի առողջական վիճակին համապատասխան բուժօգնություն։ Սամվել Մայրապետյանի փաստաբանական խումբը պարզաբանել է, թե ինչ է ենթադրում ԵԵԴ-ի որոշումը։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ըստ բժիշկ մասնագետների Սամվել Մայրապետյանի բուժումը Հայաստանում հնարավոր չէ իրականացնել, մասնավորապես տրանսլյումինալ դրենավորման մեթոդի բացակայության պատճառով, ԵԵԴ որոշումից բխում է, որ Սամվել Մայրապետյանին պետք է թույլ տալ մեկնել Գերմանիա, այն հիվանդանոց, որտեղ նախկինում բուժվել է։ Դատարանը նաև Մայրապետյանի գործին առաջնահերթություն տալու որոշում է կայացրել 41-րդ կանոնի համաձայն, հրահանգելով դիմումատուի փաստաբաններին մի քանի օրվա ընթացքում ուղարկել ամբողջական գանգատը, այդ թվում ֆաքսով։ ԵԵԴ-ը նաև զգուշացրել է կառավարությանը, որ որոշման չկատարումը հանգեցնում է Հայաստանի կողմից Մարդու իրավունքների կոնվենցիայի խախտման, ասված է հայտարարության մեջ։ Եվ վերջում, Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմը տեսանյութ է հրապարակել, որում Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը կնոջ Նունե Սարգսյանի հետ սեղանի թենիս է խաղացել։ Այսպիսին էր հունվարի 18-ի անցուդարձը։ Գիտեք, մեզ ամենուր Էպիկենտոնի թողարկումից անմիջապես հետո կներկայացնենք մամուլի շագրավ հրապարակումներն ու կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ձեզ խաղաղ և անվրդով գիշեր եմ ցանկանում։ Ես Արեգ Գրիգն եմ։